Երգիչ դերասան Վարդան Սարգսյանը անդրադարձել է այսօրվա դեպքին, երբ հայտնի դարձավ, որ 3-ամյա Տիգրանի մահվան մեղավորը սեփական հայրն է։ Վերջինս հետևյալ հրապարակումն է արել. «Կներեք, տեղս չեմ գտնում, ամբողջ մարմնով դողում եմ ու չեմ հավատում, որ նման բան հնարավոր է։ Այս ստատուսը կապ չունի իմ տուրիստական գործակալության հետ, բայց ուզում եմ այս տողերը հասնեն բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակից են լինելու այս տականքին պատժելու որոշման մեջ։ Դու մարդ չես։ Մինիմում ցմահ ազատազրկում», գրել է Վարդան Սարգսյանը։ Հավելենք նաև, որ ավելի վաղ հայտնել ենք. 3-ամյա երեխայի առերևույթ սպանություն կատարած անձը կալանավորվել է։ Այս մասին նշել են քննչական կոմիտեից։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ ծափաթաղում անհետացած 3-ամյա երեխայի սպանության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարվել է դիակի արտաքին զննություն։ Դիակի մարմնի գլխի շրջանում հայտնաբերվել են մարմնական վնասվածքներ։ Նախաքննության ընթացքում նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ, 5-րդ և 9-րդ կետերով սպանությունը։ Նա ձերբակալվել է։ Այն հարցին արդյոք ձերբակալվածի երեխայի հայրն է, քննչական կոմիտեից հաստատել են։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հայտնել էր, որ ըստ նախնական տվյալների երեխայի հայրը խեղդամահանելու ճանապարհով սպանել է փոքրիկին։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 2-ին ժամը 15-ի սահմաններում Ծափաթաղ բնակավայրի հարակից դաշտամիջյան հատվածում փրկարարները հայտնաբերել են հոկտեմբերի 27-ից որոնվող Տիգրան Հովհաննեսովի ծնված 2022 թվական դին։ Թերեզա Ասատրյանն իր ֆեյսբուքյան էջում գրում է. «Լռեք մարդիկ, ուղղակի լռեք, զգույշ և կամաց խոսեք, փոքրիկ Տիգրանի խեղճ ու աղքատ ընտանիքը ցավ ու կսկիծի մեջ է, իսկ դուք անհանգստանում եք նրա մոր անարցունք լացի համար»։ Տիգրանիս աչքերը բաց էր, թաթիկները հողոտ, չստերն իրենից մի փոքր հեռու։ Այսօր են արել ու թողել այդտեղ։ Բազմանդամ ընտանիքի միակ կերակրողն այս փոքրամարմին կինն է, ում դեմքն անհաղորդ է աշխարհին և մարդկանց։ Ամենադաժանն ինձ համար մանուկների մահն է, և արդեն 5-6 ժամ է վերադարձել եմ Տիգրանենց տնից, չեմ կարողանում կարեկցանքի խոսք գրել, պապանձվել եմ, բառերը կծղել ու դեմ են առել կոկորդիս։ Կարծես գիպս եմ կերել ու խեղդվում եմ, ողորմած Աստված, անարդար աշխարհ։ Նշենք, որ ժամեր առաջ հայտնի դարձավ, որ հայտնաբերվել է փոքրիկ Տիգրանի մարմինը։ Ներքին գործերի նախարարությունը հաստատել է օրեր շարունակ որոնվող 3-ամյա Տիգրանի մարմինը գտնվել է, նշանակվել են դատաբժշկական փորձաքննություն։ Ավելի վաղ հայտնել էինք, որ նոյեմբերի 2-ին մի քանի օր շարունակ որոնողական աշխատանքների արդյունքում Գեղարքունիքի մարզում հայտնաբերվել է հոկտեմբերի 27-ից որպես անհայտ որոնվող Ծափաթաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի մարմինը։ Դեպքի վայրից հայտնել էր Գագիկ Շամշյանը, որ փրկարարները, պարեկները, ոստիկանները երեխային հայտնաբերել են Ծափաթաղ գյուղին հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան հատվածում։ Գագիկ Շամշյանը դեպքի վայրից կադրեր է հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես են Տիգրանի մարմինը պատգարակով տեղափոխում։ Հավելենք նաև, որ այս ընթացքում և ինչպես նաև արդեն երեխայի մարմինը գտնվելուց հետո համացանցում շարունակում են տարատեսակ մեկնաբանություններ հնչեցնել այն մասին, թե ինչպես կարող էր նման դեպք տեղի ունենալ, այն, որ այս ամենը առեղծված է, նշում են և փաստում բոլորը։ Ավելի վաղ ներկայացրել էին Գեղարքունիքի մարզպետի խոսքը երեխայի անհետ կորելու մասին։ Արմրու լրատվականի լրագրողը խոսելով Գեղարքունիքի մարզպետի հետ հարց է հնչեցրել՝ կա արդյոք որևէ վարկած, որտեղ կարող է լինել Տիգրանը։ Գեղարքունիքի մարզպետը նշել է, որ իրենք ամեն բան անում են երեխային գտնելու համար, հույս ունեն, որ կկարողանան գտնել երեխային ողջ և առողջ։ Լրագրողի այն հարցին, արդյոք ընտանիքը կամ մայրը որևէ կապ ունի երեխայի անհետացման հետ, քանի որ այս օրերին տարբեր խոսակցություններ են հնչում այդ ամենի վերաբերյալ, Գեղարքունիքի մարզպետն ասաց, որ ինքն իրեն չի կարող թույլ տալ նման բան ասել այդ ընտանիքի վերաբերյալ։ Հավելենք նաև, որ ավելի վաղ հարևանների հետ էր խոսել լրագրողը, ովքեր դեպքի վերաբերյալ տարբեր մտքեր էին արտահայտել։ Նրանցից շատերը պաշտպանել են Տիգրանի մորը, խոսել են այն մեկնաբանությունների մասին, որոնք հնչում են նրա հասցեին, նշելով, որ չի կարելի
կարելի կնոջ մասին նման բաներ ասել, ոչ մի մայր չէր ցանկանա իր երեխայի հետ նման դեպք պատահել, ինքը պարզապես աշխատանքի է եղել, իսկ հարևաններից մեկն էլ հակադարձել է նշելով, որ այս տարիքի երեխան մոր կարիք ունի եւ պետք է մայրը նրա խնամքով զբաղվեր, այն հարցին, թե այդ դեպքում ինչպես գումար վաստակեր, հարևաններից մեկն ասել է, ուրեմն թող երեխա չունենար։ Այսօր հոկտեմբերի 29-ին Գեղարքունիքի մարզի Ճամբարակ խոշորացված համայնքի Ծափաթաղ բնակավայրում առավոտյան ժամը 06:00-ից վերսկսել են նույն գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի որոնողական աշխատանքները։ Ինչպես տեղից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, գյուղը ժամանել ներքին գործերի նախարարի տեղակալ ՓԾՏ-տնօրեն գեներալ-մայոր Կամո Ցուցուրյանը, իսկ որոնողական աշխատանքներում ներգրավված են հարյուրավոր հրշեջ փրկարարներ Ճամբարակի, Վարդենիսի, Սևանի, Մարտունու ջոկատներից, Երևանի ժամանած հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի և փրկարարական ուժերի վարչության փրկարարներ Ճամբարակի, Մարտունու, Վարդենիսի, Սևանի քաղաքապետարաններից ժամանած մեծ թվով աշխատակիցներ քաղաքապետերի գլխավորությամբ, ՀՀՆԳՆ ոստիկանության Սևանի, Ճամբարակի, Վարդենիսի բաժինների համայնքային ոստիկաններ բաժնի պետերի գլխավորությամբ, ինչպես նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները, ՊԾ պետի տեղակալ Էդգար Սուսլյանի, գումարտակի հրամանատար Աղասի Խաչատրյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչներ Ներսիկ Գրիգորյանի, Հրաչյա Գևորգյանի գլխավորությամբ։ Ողջ գիշեր դեպքի վայրում որոնողական աշխատանքներ են իրականացնել նաև Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակիցները մարզպետ Կարեն Սարգսյանի գլխավորությամբ, ինչպես նաև քննչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քննչական վարչության, նույն վարչության Սևանի քննչական բաժնի քննիչները, վարչության պետ Մարգարյանի, Սևանի քննչական բաժնի պետ Թորգոմ Չանդոյանի գլխավորությամբ։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ առանց ընդմիջման ողջ գիշեր և մինչ այս պահը աշխատում են նաև ոստիկանության և փրկարար ծառայության կինոլոգներ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի բազմաթիվ ծառայողներ։ Մինչ այս պահը երեխայի հայտնաբերման ուղղությամբ դրական տեղեկություն չունենք, որոնողական աշխատանքները շարունակվում են։ Փրկարարները բաժանված են մի քանի խմբերի, որոնք առանձին ղեկավարում են ՓԾՏ-տնօրենի տեղակալներ Տիգրան Պետրոսյանը, Արսեն Մկրտչյանը, փրկարար ծառայության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի պետ Հայկ Նաղդալյանը և Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության պետ Գևորգյանը։ Ինչպես ավելի վաղ տեղից հայտնել էր ֆոտոլրագրողը, հոկտեմբերի 27-ին առեղծվածային դեպքեր տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում ժամը 18:00-ի սահմաններում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը ահազանգ էր ստացվել, որ Ճամբարակ խոշորացված համայնքի Ծափաթաղ բնակավայրում 3 տարեկան երեխա է կորել։ Գյուղեին ժամանել Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության, Ճամբարակի, Վարդենիսի, Սևանի, Մարտունու հրշեջ փրկարարական ջոկատներից մեծ թվով փրկարարներ մարզային փրկարարական վարչության պետի գլխավորությամբ։ Ժամանել էին նաև ոստիկանության պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի առաջին վաշտի 30-ից ավելի պարեկներ, գումարտակի հրամանատար Աղասի Խաչատրյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչներ Ներսիկ Գրիգորյանի, Հրաչյա Գևորգյանի և վաշտի հրամանատարի տեղակալ Արսեն Ստեփանյանի գլխավորությամբ։ Ժամեր շարունակ փրկարարները, պարեկները, համայնքային ու քրեական ոստիկանները, կարելի է ասել ողջ գյուղը Ծափաթաղ բնակավայրում ու հարակից անտառային հատվածներում որոնողական աշխատանքներ են կատարել, որպեսզի հայտնաբերեն երեխային։ Ահազանգից մի քանի ժամ առաջ է կորել ու ծնողները, երբ տեսել են, որ երեխան տանն ու տան հարակից տարածքում չէ, ահազանգել են 911։ Երեխան 3-ամյա Տիգրան Օվանեսովն է, իսկ ծնողները նրան փնտրում են։ Հոկտեմբերի 27-ին ժամը 15:30-ից հավելենք նաև, որ ընտանիքի անդամները լրագրողների հետ զրույցում պատմել են, թե ինչպես է եղել դեպքը։ 3-ամյա Տիգրանի մայրը լրագրողների հետ զրույցում խոսել է, պատմելով, որ երեխային տեսել է ցերեկը ժամը 13:00-ի հատվածում։ Մայրիկին հարց են եղել, թե ով է առհասարակ զբաղվել երեխայի խնամքով։ Նա նշել է, որ երեխայի խնամքով հիմնականում զբաղվում էր իր ամուսնու քույրը, քանի որ ինքն աշխատում էր։ Հավելենք նաև, որ երեխայի մայրը լրագրողների հետ զրույցում չի կարողանում թաքցնել իր հուզմունքը և արտասվում է, նշելով, որ իր երեխան չէր կարող հեռու գնացած լինել։ Մայրը հավելել է, որ դեռևս որևէ տեղեկություն չկա։ Հավելենք նաև, որ եղբայրը ևս լրագրողների հետ զրույցում խոսել էր, պատմելով դեպքի մասին։ Այսօր լրագրողների հետ զրույցում նշել է, որ երկու եղբայրները գնացել են Մոստիտակով, հետ վերադառնալիս եղբայրներից մեկը չի եկել, մյուսը վերադարձել է տուն առանց նրա։ Թե իրականում ինչը կարող էր պատճառ հանդիսանալ, որ փոքրիկ երեխան տուն չգար, դժվար է ասել։ Այն հարցին, թե արդյոք եղբայրներից մյուսը հայտնել է, թե ինչու իր եղբայրն իր հետ տուն չի եկել, մեծ եղբայրը նշել է, որ տվյալ երեխան չի կարողանում խոսել։